Բժշկն ասեց, որ դեղը փոխվում է նրա համար, քանի որ մարդը նախորդ դեղերի ուրեմն ժամանակ իմունիտետը ձեռքբերում, արդեն այդ դեղը էֆեկտիվ չի։ Արմենակ Արշակյանն արդեն մի քանի ամիս է պայքարում է անսպասելի ախտորոշված հիվանդության դեմ։ Մինչև այժմ անհրաժեշտ բուժօգնությունը դեղորայքի տրամադրումը պետպատվերով է եղել։ Ունեմ 3 որդի, 7 թոռնիկ։ Արդեն դրանք ծրագիր են կյանքի նպատակ, պետք է վայելեմ իրենց ներկայությունը իմ ընտանիքին։ Որ 73-ամյա տղամարդը շարունակի ապրել իր սովորական առօրյայով, մնա նույն կենսունակ մարդը, անհրաժեշտ է անցնել բուժման հաջորդ փուլին։ Քաղցկեղի դեմ պայքարելու համար անհրաժեշտ իրինոտեկանը մոտ 100,000 դրամ արժողությամբ պետպատվերով չի տրամադրվում, իսկ Արմենակին այն պետք է ընդունել 3 շաբաթը մեկ անգամ։ Կան ընտանիքներ, դրանք հացիկ կոպեկ չունեն, ու մնաց ինչ-որ 100,000-ներ տան չարաբաստիկ էս իրավիճակում։ Հիմա եթե պետական աջակցությունը կա, իհարկե դա դրական է ազդում մարդու հոգեբանության վրա եւ իհարկե առողջության համար։ Արմենակը կյանքը փրկող դեղամիջոցն արդեն ստանում է առողջության համընդհանուր ապահովագրության շնորհիվ։ Նա կշարունակի ստանալ անհրաժեշտ բուժօգնությունը, որքան դրա կարիքը լինի, եւ այդ ընթացքում ոչ հիվանդը, ոչ էլ հարազատները ստիպված չեն լինի ֆինանսական խնդիրներով ծանրաբեռնվել։ Հիմնականում երբ է առաջանում բժիշկ-պացիենտ փոխհարաբերությունների մեջ լարվածություն, երբ բուժման խոսակցության մեջ կա ֆինանսական հարցեր։ Եթե ֆինանսական հարցերը դուրս է գալի մեջտեղից, չկա վախեր, վայ դեղորայքը ինչպես առնեմ, չկա վախեր, վայ բժշկի գումարը ինչպես տամ, հա, եւ այդ ամենը բերում է, որ բուժառուները ավելի այսպես հանգիստ են մոտենում իրենց բուժմանը եւ բժշկի նշանակումներին եւ չի առաջանում որոշակի լարվածություն։ Որպեսզի առողջության համընդհանուր ապահովագրության շահառուները կարողանան նաեւ անհրաժեշտ դեղորայքը ստանալ անվճար, պարտադիր պետք է սկսել առաջնային բուժօգնության օղակից։ Տարեսկզբից բոլոր պոլիկլինիկաներն աշխատում են գերծանրաբեռնված։ Մոտենում է բուժող բժշկին, եթե ունի համապատասխան ախտորոշում, արդեն իսկ այդ ախտորոշման համաձայն, եթե կարիք չկա լրացուցիչ հետազոտությունների, արդեն իսկ նշանակված դեղորայքը, եթե ունի քրոնիկ հիվանդություններ, դուրս է գրվում 3 ամիս ժամկետով, որը նվազեցնում է պացիենտների ավելորդ այցելությունների բժշկական հաստատություն։ 65 տարեկանից բարձր ամբողջ մեր բնակչությունը հիմա կարող է օգտվել ապահովագրությունից, պատկերացրեք ինչքան մարդ օգտվում է դեղորայքի ձեռքբերումից անվճար պայմաններով։ Ինչքան էլ բժիշկը ուզենա լավ բուժել, եթե հիվանդը չի կարողանում նշված դեղորայքը վերցնել, արդեն բուժումը թերի է կամ որակով չէ։ 65-ից բարձր տարիքի քաղաքացիների համար դեղատոմսի ամսական միջին արժեքը կազմում է մոտ 20,000 դրամ։ Առողջության համընդհանուր ապահովագրության շահառուները անվճար դեղորայքը կարող են ստանալ միայն էլեկտրոնային դեղատոմսով։ Այն կարող է տրամադրվել եւ պոլիկլինիկային բուժզնություն անցնելուց հետո, եւ ցանկացած բժշկական կենտրոնում, որտեղ ուղեգրվում է պացիենտը։ Մնում է մոտենալ ապահովագրությանը միացած որևէ դեղատուն, պարտադիր ունենալով սոցքարտ կամ անձնագիր եւ անվճար ստանալ դեղատոմսով դուրս գրված դեղը։ Առողջության համընդհանուր ապահովագրությունը տալիս է այդ մեծ հնարավորությունը պացիենտին օգտվել այս անվճար կամ համապատասխան փոխհատուցմամբ ստացվող դեղերից։ Այս ցանկը ընդգրկվել է հաշվի առնելով Հայաստանի Հանրապետությունում հիմնական դեղերի ցանկը, որտեղ ներառված են բոլոր այն կենսական կարևոր դեղերը, որոնք անհրաժեշտ են բոլոր հիվանդությունների բուժումը ապահովելու համար։ Առողջության համընդհանուր ապահովագրությամբ տրամադրվող անվճար դեղորայքի ցանկում շուրջ 1250 առևտրային անվանումով դեղ կա։ Սրտանոթային հիվանդությունների ժամանակ ցուցված թանկարժեք դեղերից մինչև քրոնիկ հիվանդությունների համար նախատեսված։ Մեծ մասը այնպիսի դեղորայք լայն ընտրանի, որոնք երբեք հասանելի չեն եղել նույնիսկ պետական պատվերով բուժում ստացող պացիենտներին։ Որ առողջության համընդհանուր ապահովագրության շահառուները կարողանան անվճար կամ հավելավճարով ձեռք բերել էլեկտրոնային դեղատոմսով դուրս գրված դեղերը, միայն հունվարին պետական բյուջեից մոտ 688 միլիոն դրամ է ուղղվել։ Եվ հարմարավետության տեսակետից եւ առողջապահական տեսակետից բավականին մեծ պրոգրես է մեր պացիենտների համար, քանի որ այլ պացիենտը ստիպված չի լինում դիմել այն դեղատունը, որը պոլիկլինիկայի հետ ունի պայմանագիր, այլ դիմում է այնտեղ, որտեղ իրեն հարմար է։ Եթե պացիենտը ցանկանում է որևիցե առևտրային անվանումով դեղը, որևիցե ինչ որ մի երկրի արտադրության, դա կարող է ինքը ընտրել պացիենտը արդեն դեղատանը կամ անվճար ստանալով կամ համապատասխան հավելավճարով ստանալ այն դեղը, որ ինքը նախընտրում է։ Ապահովագրություն ունեցողները դեղերը կարող են ձեռք բերել Երևանի ու մարզերի բազմաթիվ դեղատներից։ Լիցենզավորված 2200 դեղատնից ապահովագրության ծրագրին միացել է մոտ 1020-ը, առայժմ 1020-ը։ Առողջապահության նախարարությունից տեղեկացնում են, որ դեղատների ցանկն ու աշխարհագրությունն աստիճանաբար ընդլայնվում է։